Բարև ձեզ, հարգելի այրենակիցներ, կարևորագույն թեմա, որ ուզում եմ ես այսօր շոշափեմ, դա տատուներն են և այն մոդայի հիմա մեջ շարժումը, որը կատարվում է ամբողջ աշխարհով, երբ մարդիկ հագնում են ցակցկված շորեր։ Սկսենք առաջինից, տատուի նշանակումները ի սկզբանե արվել են կոնկրետ անձնավորությունների վրա, որոնք իրենց օրենքի համապատասխան նորմալ չեն պահել։ Այստեղ մտնում էին գողերը, այստեղ մտնում էին հասարակած կանայք եւ այլն։ Եվ մարդիկ տեսնելով ասենք նման նշանները փորձում են տվել մարդկանցից մի քիչ հեռու գտնվել։ Ես հիշում եմ, որ իմ երեխա ժամանակ եւ պատանի տարիներին, եթե մարդը փողոցով գնում էր եւ նրա վրա կային այս նշանները, մարդիկ ասում են մի քիչ հեռու մնա այս մարդից, որովհետև եթե ինքը ինքեզ նշաններ ունի, ուրեմն ինքը լավ մարդ չի։ Ուրիշ հարց, որ եթե մենք հիմա վերցնենք այսօր ցանկացած երիտասարդի, որը նմանատիպ եւ ոչ միայն երիտասարդի նման նշանները անում է, եւ շատ դեպքերում բացատրես ասես իսկ ինչի է սա անում, ինքը վերջնական կոնկրետ չի կարա պատասխանել, կասի մոդայիկ է, գեղեցիկ է կամ բան։ Գիտեք ինչ կա, մենք չենք օգտագործում ասենք հայկական նշաններ, այլ մենք օգտագործում ենք մեծամասնության եվրոպական եւ հեռավոր արևելքի նշաններ, շատ դեպքերում չհասկանալով թե ինչ է կատարվում։ Շատ մեծ դեր է խաղում թե դու ինչ ես պատկերում։ Եթե օրինակ դու պատկերում ես Սարդոստան, դա նշանակում է, որ դու քո բոլոր ճանապարհները փակեցիր։ Ավելին, հետաքրքիր է նաեւ, որ տատուն, երբ որ նշանակում է մարմնի վրա, այնտեղ դրվում է մի հատ սենց ոնց որ փակուղի։ Այսինքն, ինչ որ բաներով, նայած որ մասում դա դրված է, ինչ որ արվել է ժամանակին եւ դա լուրջ գիտություն էր, դա արվում էր նրա համար, որ կոնկրետ մարդուն հետ պահել ինչ-ինչ-ինչ, ասենք, անելիքներից եւ առիթներից։ Այս բոլորի տակ կատարում էր մի շատ լուրջ աշխատանք եւ վերջի տարիներին, այն որ նա սկսեց շատ պոպուլյար դառնալ, սա կոնկրետ քաղաքականության ձև է։ Տեսեք ինչ է կատարվում, էներգետիկ դաշտերի, շերտերի մակարդակով եմ ձեզ ուզում ասեմ, խոսքի օրինակ, ինչ որ երիտասարդ, ասենք շատ մեծ երկրպագում ինչ որ մի երգչի և վերցնում է, ասենք այդ երգչի պատկերը մի տեղ մարմնի վրա նշում է։ Այդպիսով նա չհասկանալով հանդերձ, բայց դառնում է այդ տվյալ անձնավորության էներգետիկ սնող մի կետ։ Եվ այս բոլորը վերջանում է նրան, որ այդ սնությունը գնում է եւ լցում է տվյալ անձնավորությունների վրա, որոնք շատ լավ գիտեն, թե դա ինչ է նշանակում եւ ամեն ինչ արեցին, որ սա դառնա պոպուլար։ Կամ եւս մի բան, որը ասենք մոդայիկ դառավ, կմախքներ պատկերել մարմնի վրա, ամենասխալ բաներից մեկն է, որովհետև դա նշանակում է, որ ձեր մարմնին միացնում եք մահացածի կամ մահացո էներգիա։ Ճղված հագուստների դեպքում սա նպաստում է երկու բանի, մեկը, որ մարդը սկսում է աղքատանալ, երկրորդը, որ դառնում է ավելի պրիմիտիվ։ Սա կոնկրետ քաղաքականություն է, որը գնում է, որովհետև հիմա մեր աշխարհի գերպետությունները շատ են զբաղված նրանով, որ ստեղծվում է նոր ճորտատիրական մի շերտ։ Այսինքն, մարդիկ պետք է աշխատեն միայն այնքանով, որ գնա աշխատանքի, ունենա աշխատանք, ուտելուքը ունի, հեռուստացույցը ունի, կողքը ունի իր սեռական ընկերոջը, որի հետ ասենք ժամանակ կանցկացնեն, բավականացնի աշխատավարձը, որ մեկ կետից մի ամսվա միջև մյուսը բավարարվի և տարին մի անգամ գնա հանգստանալու։ Եվ դրան գումարած ինչ ուզում է մնացած ամեն ինչը ապառիկ ձևերով ձևակերպելով կարողանա գնի, որի շնորհիվ նա դառնում է պրակտիկորեն գերի։ Եվրոպայում կա մի շատ հետաքրքիր բան, մարդը գալիս է, ուզում է տուն առնի, ասենք 250,000 եվրո է, պայմանագիր ամեն ինչ անում է, աշխատավարձը ունի, նա այդ տունը գնում է և սկսում է պահել, և գիտեք ինչ է կատարում, ասենք 15-20 տարի հետո պետք է վերջանա մուծման պրոցեսը և վերջանում է, բայց տունը այնպես է կառուցված, այնպիսի նյութերով, սա էլ քաղաքականություն է, որը 25 տարի հետո պետք է վերականգնվի, կամ պետք է նորը գնվի, նա արդեն ոչ մի բանի պիտանի չի։ Այս մարդը մուծելուց հետո ստիպված վերցնում է երկրորդ ալիքը և այդ երկրորդ ալիքով գնում է և մշտական գտնում է գերի։ Օրինակ, ես համարում եմ իմ բոլոր երկրներում, որտեղ ես եղել եմ և տեսել եմ, ամենածանր վիճակը դա եվրոպացիկ և ամերիկացիկ ունեն, որտեղ ընդեղ մարդիկ ուղղակի ոչ թե աշխատում են, այլ բանում են անդադար, որպեսզի կարողանա ինչ-որ ձևի այդ բոլոր կրեդիտները, բաները փակեն, դրա կողմնակիցը չեմ, ես համարում եմ, որ մեր երկիրը ավելի լավ վիճակում է։ Շատերը ձեզ այնպես տեսած կլեն, որ ռուսները օգտագործում են այսպիսի նշան, եթե խմել են ուզում
Այս նշանը գիտեք ինչից է ծագում։ Պետրոս առաջինը այն մարդիկ, ովքեր ալկոհոլային հիվանդ էին եւ դիպարտադիր խմեին, նրանց ազատված էր խմիչքի համար վճարելը։ Եվ արվում էր այստեղ փոքրիկ տատուի նշան։ Եվ եթե ասենք տվյալ մարդը գալիս էր մտնում էր ինչ-որ տեղ, որտեղ ասենք խմիչքներ բանամ ինչ կան, բավական էր միացած ցույց էր տալիս իրեն, որ հասկանան, որ ինքը կարող է ձեռի ստանալ։ Գոյություն ունեն տատուի հատուկ ձևեր, հատուկ նշաններ, որոնք դրվում են հատուկ նպատակներով բարձր հոգևորականների համար։ Եվ սա դրվում են երկու նպատակով, մեկը իբրև պաշտպանություն, եթե հիշում եք, ես մեր հաղորդումներից մեկի ժամանակ հիշատակեցի գծերի միացման և նրանց էներգետիկ դաշտերի մասին։ Եվ կար նաև նշաններ, որոնք բերում էին ի հաջողության, կար ավելի հազվադեպ մի նշան, որը շատ-շատ քիչ է դրվել, դա այն նշանն էր, որը մարդու ինտելեկտուալ, այսինքն մտավին հնարավորություններ բարձրացնում էր և նա դառնում էր վերին աստիճան զարգացած և ինտելեկտուալ մարդ։ Դա անմեն մեծամասնությամբ թագավորների համար, որոնք կարողանային արագ կողմնորոշվեին տարբեր իրավիճակներում, որոնք ստեղծվում էին։ Բայց այնինչ այսօր են մեզ առաջարկում, այսպեսի ասենք ժողովածու աչքերի, ինչ-որ վիշապների և նմանատիպ, վիշապը եկել է չինական կողմից, վիշապը համարում է սուրբ կենդանի, բայց ասենք քրիստոնեության մեջ նա համարվել է բացասական։ Եվ մենք վերցնում ենք բացասականի իմաստով, դնում ենք մեր վրա, և նա սկսում է ուղղակի գործել այնպես, որ մենք ուղղակի ցանկացած մարդ, որը մեզանից մի քիչ ավելի հզոր է, մենք դառնում ենք իրան ենթակա։ Կան մարդիկ, որոնց մոտ ես նկատել եմ, որ դնում են փոքրիկ տատուի նշան, ասենք հավերժության նշանը, բայց այն նշանակում է, որ ինքը հավերժ մնաց նման ալիքների տակ գերի։ Կան մարդիկ, որոնք պատկերում են ինչ-որ գայլեր, ինչ-որ չգիտեմ ինչեր։ Գիտեք ինչ, ես ընդհանրապես մտածում եմ և համոզված եմ, այն մարդիկ, որոնք փորձում են անել տատու, դա այն մարդիկ են, որոնք ինչ-որ կոմպլեքսային, ինչ-որ պրոբլեմային բաներ ունեն կյանքում և նման ձևով փորձում են իրենց անձը ինչ-որ ձևով վերահաստատել։ Մոսկվայում այսօր երիտասարդության ամեն երկրորդ մարդը ունի վրան տատու առած, այսինքն ամեն երկրորդ մարդը այսօր սպեցիֆիկ գերի է։ Խորհրդային տարիներին մտավ տատուների մի այսպիսի ալիք, որ այն մարդիկ, ովքեր զբաղված են կրիմինալ աշխարհով, նման նշանակումներով սկսում էին իրենց մարմինը զարդարել, որպեսզի կարողանային քիչ պատժվել, բացի այդ բոլոր նշաններից, մարդիկ այն, որոնք ծեցում էին իրենց մարմինի վրա Լենինի և Ստալինի դեմքը, եկեղեցիներ էին անում, խաչ էին անում, մտածելով, որ այս բոլորը ունենալով հանդերձ, օրինակ ասենք, եթե նրան տանելու են գնդակահարելու կամ ծեցելու, տեսնել Լենինի և Ստալինի պատկերն է, ոչ են ծեցի Լենինի Ստալինի պատկերին, մտածում էին նման ձևով կփրկվեն, բայց սխալվում են, որովհետև պետամտանգության կոմիտեն իրեն գործը շարունակում էր անել։ Մի հատ եկեք խորը մտածենք, հատ մեր մարմնի ամենագեղեցիկ բանը դա մաշկը, մեկ էլ մենք դարձնում ենք մի հատ խզբզած, մի հատ անհասկանալի, մի կներեք հիմար մի բան։ Ուզում եմ սա ասեմ նաև բարձրաձայն, որովհետև հիշեք իմ խոսքերը, 15 տարի հետո այս բոլոր երիտասարդությունը պետք է սկսի մեզ բողոքներ անի, թե ինչու մեր չեք զգուշացնում, մենք չենք ուզում այս բոլորը, որովհետև նրանք կգնեն այնպիսի մի կյանքի ոլորտի մեջ, որը մենակ բացական է իրենց աշխատելու։ Վերադառնանք շորերին։ Ծակ շորերը դա նախ և առաջ աղքատության և անհաջողության նշաններ են։ Ծակ հագուստը աշխատում է այնպես, որ այնտեղից գնում է, մեր լեզվով ասած, էներգետիկ անցք, որտեղից մշտական գնում է հոսք։ Սա բերում էր, հասցնում էր նրան, որ վերջին աշխատող մարդը կամ հիվանդանում էր, կամ անհաջողությունների մեջ, կամ աղքատության մեջ գոյատևում էր։ Հեթանոս և քրիստոնյա ժամանակաշրջանի առաջի կեսին, մինչև մոտավորապես 10-12-րդ դարը, ամբողջ աշխարհը հագնվում էր միայն սպիտակ հագուստ, լավագույն դեպքում նրա վրա կային գործված ինչ-որ նշաններ, տարբեր ազգեր ունեին իրենցը։ Այդ նշանների մեծամասնությունը նշանակում էր պաշտպանողական ինչ-որ ֆունկցիաներ կատարող, ինչու սպիտակ, որովհետև սպիտակը ունի առողջությունը պահպանող հատկություն։ Ես երբ որ Հայաստան գալիս եմ, այլևս մի փոքրիկ փոխվել է, բայց առաջ որ գալիս էի Հայաստան, իմ մոտ այնպես տպավորություն էր, որ ես եկել եմ Սկոտում, բոլորը հագնված էին սև, մանավանդ տղամարդիկ, ինձ համար անհասկանալի էր, ոնց կարելի է հագնել սև կոստյում, սև շապիկ, սև վսկապ, սև կոշիկներ։ Մարդիկ, երբ որ հագնում են կոստյում, կոստյումի վրակից մեծամասնությամբ հագնում են սպիտակ մի բան, որ կոնտրաստ լինի, և այս վսկապը, որ կապված է, գեղեցիկ լինի, մեր մոտ չէ,
լրիվ անհասկանալի բան է։ Այս մարդկանց մոտ, եթե դուք նայեք, հայերի մոտ միջև օրս այդ միշտ սև հագնելը ստիպում է, որ մենք դժգոհ ենք։ Մենք ամեն ինչից ինչ-որ մի բան չենք հավանում, մենք շատ քիչ ենք ժպտում, չես իմանում ինչի, այդ հագուստների շնորհիվ մենք համարում ենք, որ ժպտալը, կատակելը, ուրախ լինել, դա ամոթ է, թե մի քիչ էլ ծանր պահես, որինչ, պահեցիր, հետո, իմաստը, կյանքդ գնում է մենակ նրանով, որ դու նամրոտ ապրում ես, դու մի գրամ ուրախություն չես տեսնում կյանքում, շնորհիվ է չորերին։ Ինձ վիրավորական է, որ Պարսկաստանում, Թեհրանում կամ եկեղեցի մեջիտ, որտեղ կա հայ տարազի ցուցահանդես, եթե դու գնաք տեսնեք, թե ինչ տարազներ են այնտեղ հավաքված, մեր ազգային տարազները, մենք այսօր հավաքվում ենք և հագնվում ենք, ինչ որ սենց կարպետների հագուստներ, համարում եք սա հայկական տարազ է, հայկական տարազ չի սա։ Նմանատիպ ձև, որը լավ աղավաղված է, հագնվել են սասունցիները։ Այսօր մենք հագնվում ենք այդ տարազի հագուստները, որը կրում են քուրդերը։ Ավելին ձեզ ասեմ, մենք այսօր տարվելով այդ հայ ազգագրական երաժշտությունով, բան մենք մոռացել ենք ինչ բան է հայ ազգական երաժշտությունը։ Մեր մոտ հիմա հայ ազգական երաժշտությունը համարվում է անպայման շուրջ պարեր, բռնեցին Քոչարի տիպի ինչ-որ պարեր, և դրան զուգահեռ, տեսեք մի փոքր երգեմ, սա Հայրիկ Մուրադյանի հենուց բերած երգեց, տեսակ ինչ գեղեցիկ էր, իսկ ինչ ենք մի կեսօր երգում, երեք նոտա, սա հայկական երաժշտություն չի, դուք գիտեք, որ աբսուրդալ բան եմ ասում, այսա փաստ եմ ասում, քրդերը բողոք են հայտնել ՅՈՒՆԵՍԿՕ, որ մենք գողանում ենք իրենց արվեստը, մի քիչ հուզվեցի գնացի կողք, բայց ես բոլորը շատ մեծ նշանակություն ունի մեր ամենչի համար, մենք շատ դեպքերում ես վասկի մեջ ազգային շատ բան կորցնում ենք, Թաթու Լալթունյանը ստեղծեց հայ երաժշտություն, ուր է հիմա մի բան երգում են, մի բան հիշում են, իսկ նա 70 տարի դաստիարակեց հայկական մշակույթ, ինձ գրել էին, որ ճիշտ է ձեռքի վրա նշել, սենց կարմիր, ասենք թել կապված, այո ճիշտ է, բայց ասենք դրա նպատակը հետևյալն է եղել, սա եկել է հասել է մեզ վիկինգներից, և նա հատուկ ձևի գործվում էր, ուրեմն եթե ուշադիր նայեք ճիշտ գործվածքը, դա մի շատ զարմանալի ձևով իրար մեջ փաթաթված թելերի կապը, որը ստեղծում է սպեցիֆիկ կապ, որ դու քո վրա ոչ ոք չկարողանա ներազդի, սա պաշտպանության նշան է։ Վերջին տարիներին դարավ մի այսպիսի շարժում, երբ մարդիկ, երբ որ ինչ-որ հագուստ չէին հագնում, նրանք փորձում են դա նվիրատվություն անել, կամ Եվրոպայում ամեն դեպս կա, ես Հայաստան չգիտեմ կա թե չկա, կիլոգրամով հագուստ են ծախում, որը ասենք նա հագել է, և հիմա իրան պետք չի, կամ մոդայից դուրս է եկել, կամ փոքրացել է, ամենահիմար սխալ բաներից մեկն է ուրիշի հագուստը կրել, ավելի վատ է, եթե դուք փորձում եք տալ մահացածի, մահացած մարդու հագուստեղեն մեկ ուրիշին հագնելու, ամենավատը նա է, որ եթե փորձում եք նվիրել այն հագուստը, որով այդ մարդը մահացել է, որովհետև ցանկացած հագուստ, եթե ինչ-որ մեկը կրեց գոնե մի քանի անգամ, նրա մեջ կուտակվում է այդ մարդու էներգետիկ դաշտը, և նա շատ երկար կարող է տասնյակ տարիներով գոյատևի, հագնելով հանդերձ մենք կարող ենք դա սիրուն հավաքել մեր մեջ այս պրոբլեմը, և սա կբերի բավականին տհաճ երևույթների։ Այստեղ պետք է հիշատակել նաև, դա վերաբերվում է անկողին, բարձ, այսինքն հնում, որ հայերը, եզդիները, քուրդերը մինչև որս ունեն այդ տրադիցիան, հայերի մոտ սկսել է քչանալ, հատուկ ունեին անկողիններ հյուրերի համար, բայց երբեք իրենց օգտագործման անկողիների չէին տա հյուրին, ավելին, երբեք չէին անի, որ ասենք մայրը ինչ-որ ժամանակ հետո իրեն ասենք նորը գներ, իսկ իրանը տար, որ իրատղան կցի իրեն վրեն, որ ավելի մեծացել է և իր անկողինը փոքրացել է, ամեն մարդ ունենա իր անկողինը և չօգտագործի, հագուստի մասին նույնապես, կոշկեղենի մասին նույնապես, միջև անգամ կոսմետիկան, որը մեկը օգտագործում է շրթներք, եթե ինչ տա մեկին նույնին օգտագործի, նույնպես սա դրական չէ, հետո տեսեք ձեզ սենց մի հետաքրքիր օրինակ ասեմ, շատերը նկատել եք, բայց երբեք չեք փորձել մտածել ինչ ունի պատճառը, հեռավոր արևելքում իրար ձեռք մեկնել չկա,
չինացիք այսպես են անում, հնդիկները այսպես են անում, մուսուլմանական երկրներ ձեռք դնում սրտին, սա օդից եկած բաներ չեն, որովհետև չեր թույլատրվում, որ մեկը մյուսին դիպչի, նմանով նա կարող է նախ եւ առաջ, եթե հիվանդությունն է, որի մասին տեղեկել չի կարող քեզ հաղորդել, եւ երկրորդը, եթե վերադառնում ենք քրիստոնեական հավատին, այդ տեսեք մուսուլմանները կապոց են գրել, վզին եւ այլն այսպես են մանգալի, մինչեւ սրանից մի 80 տարի առաջ, մինչեւ հիմա եթե գնաք մեր գյուղերը, կանայք, տարեց կանայք կապում են գլուխը եւ պինդ են հագնում եւ մարմինը քիչ են ցուցադրում։ Գիտեք ինչու՞ն է հիմքը։ Նոր կտակարանում գրված է, որ ավելի ծանր է մեղքը մտովին, քան ֆիզիկապես։ Երբ որ կինը մերկացնում էր իր մարմինը, իսկ տղամարդը տեսնում էր, վերջին հաշվով պետք է հասկանանք, որ տղամարդը որցի ներկայացուցիչն է, որը հենց տեսնում է հաճելի մի հատ օբյեկտ, ասենք կանացի, նա միանգամից զգում է։ Եվ շատ դեպքերում, երբ որ կինը կիսամերկ վիճակում ման է գալիս, նրա մոտ միանգամից ցանկություն է ցկվում, բայց մենակ դա կարող է բերել այն, որ ինքը կկեղտոտի այդ կնոջը բացականով եւ իրան էլ հետա։ Դրա համար էին փակում։ Ես չեմ ասում, որ վաղվանից բոլորս չադրա հակնենք, ոչ, բայց ասենք, տեսեք, հայտարազների մեջ կար գլուխը փակել, այդ փողերով բանանել մանավանդ, ասենք, Ղարաբաղի, Գորիսի, Սիսիանի ժողովուրդը, ավելին, եթե լավ նայեք, մեր քրիստոնյաներն էին նույն, չէ՞, Սիսիան, Գորիսի ժողովուրդը այս բերանը ես մասնել էր փակում։ Մենակ այսքան մեր ցույց տալի։ Սրատակի մաս կար, եւ այն, որ ասենք, մարդիկ ավելի առողջ էին, եւ որ կանայք ավելի բերքատու էին, իմաստը սա էր, կեղտ չէր կպնում։ Ինձ մոտ գալիս են մեծ քանակով հիվանդներ, որոնք ասենք չբերեն, մանավանդ 90-ից մինչեւ 93 թվականի, թե տղամարդիկ, թե աղջիկներ, եւ որ տեսնում ես մեծամասնությունը բավականին ցած թեթևիկ կիսատկլորիկ վազվզելով ման են գալի, որովհետեւ դե լավա շոկա մոդայա։ Շարունակեք։ Իդեպ, եթե հիվանդներից է խոսում, ուզում եմ մի բան ասեմ ձեզ, ինչ շատերը զանգահարում են եւ ասում են, բառացի եմ ասում, բարև ձեզ, բարև ձեզ, այդ են բախտնայողի համարնա, հարգելներից, ես բախտնայող չեմ, խնդրում եմ սա հիշեք, ես բախտնայող չեմ եւ երբեք չեմ լինի, որտեղ ես դրան դեմ եմ։